Ապրիլի 29-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզում, Մարտինի հացատան դիմաց, արդեն մի քանի օր է ըստ բնակիչների միտավորից դուրս թափվող կեղտաջուրը հոսում հասնում է մինչև Երևանի վարչական տարածք, դեպի Ջրվեժ թաղամաս։ Մոտ 1-2 կիլոմետր այսպես կեղտաջուրը դուրս է գալիս։ Բնակիչները նշում էին, որ այնքան են զանգել Վիոլա ջուր, սակայն այնտեղից պատասխանել են, որ դա իրենց գործը չի։ Հիմա այս պահին էլ տեսնում եք, դիտավորից կեղտաջուրը դուրս է գալիս ու այսպես գնում է։ Այն որ ասում է, քաղաքները մեկ-մեկ իրար հետ համագործակցության հուշագիր են ստորագրում, առնում են, դառնում են քույր քաղաքներ, հիմա լրիվ էս է։ Կոտայքի մարզն ու Երևանը հուշագիր են ստորագրել, ընդունել, որ դարձել են քույր քաղաքներ, բայց կոյուղի ստեղծելու հարցում։ Այստեղ պիտի լինեք, որպեսզի այս գարշահոտը զգաք։ Հիմա սա Վիոլա ջուրը պիտի անի, թե Կոտայքի մարզպետարանը, դեռևս հայտնի չի, բայց որ գարշահոտ է ու հակասանիտարական վիճակ, դա ակնհայտ է։ Գարշահոտը Կոտայքի մարզից հասնում է Երևան։